Պարոն Քոչարյան, որոշ ընտրությունների ժամանակ դուք հրաժարվեցիք Նիկոլ Փաշինյանի հետ բանավեճից և հրավիրեցիք նրան դուելի։ Այսօր ձեր թե ներածական խոսքում, թե հարցերի պատասխանների մեջ բազմաթիվ խնդիրներ եք առաջ քաշում, որոնք կանգնած են պետության առջև։ Հետաքրքիր է, այսօր էլ եք այդ խնդիրների լուծումը տեսնում Նիկոլ Փաշինյանին դուելի հրավիրելու մեջ։ Նայեք, դուք լավ եք հիշում, թե ինչպես եմ ես ասել։ Իմ տպավորությամբ այդքան էլ լավ չեք հիշում, բայց նաև դրա հետ եմ համաձայն։ Ինչ վերաբերում է բանավեճին, այն ֆորմատը, որը կիրառվում է այդ բանավեճի ժամանակ, ուղղակի անիմաստ ֆորմատ էր։ Անիմաստ ֆորմատ։ Երբ որ սենց վարկյաններով 20-ականի միավոր պետք է նստեն, ինչ-որ իրար հարց տան, պատասխան և այլն, այն ինչ-որ ես տեսել եմ անցած ընտրությունների ժամանակ, ինձ համար միանշանակ էր, որ լիներ դա այս թիմը կամ մեկ այլ թիմ, դա այն ֆորմատը չի, որին ես ուղղակի պատրաստ եմ մասնակցել։ Ընդհանրապես ինքը իրենով ֆորմատին այսքանը կարող եմ ասել։ Ինչ վերաբերում է դուելին, գիտեք, կար ժամանակ, երբ այդպես էին հարցերը լուծում, ասես, պատիվ պահանջելով, մի քիչ ռոմանտիկ ժամանակներ էին, բայց դրա մեջ ինչ-որ բան կա, գիտեք, դրա մեջ իրոք ինչ-որ բան կա, հիմա ձեր առաջարկը կարող եք հստակեցնել, դա առաջարկում եք, թե ենթադրում եք, մենամարտ յուրաքանչյուր ֆորմատով, եթե դուք եք առաջարկում որպես ՀՄԵԿ-ի, ես չեմ ասում, դուք եք ասում, որպես ՀՄԵԿ-ի լրագրող, օքեյ, կարող եք միջնորդներ դրա համար։ Չէ, ես նման լծակներ չնեմ։ Սեկունդանտ են ասում այդ։ Պարոն Քոչարյան, դա էլ ռուսիա չի դերասում։ Չէ, առավել։